Ասա։ Իսկ աղջի, քեզ ասել եմ, որ ընդհանրապես մեր ծերում մնաս, ասել եմ թե չէ։ Մեր ինչքան քովչիկն է, ինքան էլ իմնա։ Ես ինչ եմ ասում։ Դու մերի կողքերը չերևաս, ես քեզ լավով եմ ասում։ Թե չէ ոտերդ կջարդեմ։ Պարզա։ Չսպառնաս։ Այստեղ դու մերին արժանի չես։ Թե չէ դու արժանի ես, լավ չես զգում քեզ, հա։ Ինչ ա եղել քո այդ քոլեզով խոսացի դուրը չեկա։ Դու ցույց շարունակի։ Շարունակի ու կտենես ես ինչ եմ ընդունակ։ Այստեղ քանի աչք եմ փակել, գնա ու ապրի։ Թե չէ հակառակ դեպքում եթե մերի կողքեր երևացիր, ես հուր ու հավիտյան քո աչքերը կփակեմ։ Պարզա։ Մերի։ Հասած։ Գոնե մի քիչ հանգստացար։ Մի քիչ։ Մենք շնորհակալ են։ Ինչի համար, այլ չասաս։ Որ եկար։ Լուրջ եմ ասում, եթե չգար, ես չգիտեմ թե ինչ կանեի։ Գիտես, չէ՞ հենց գնացին ընկեր Պետրոսյան ասաց, որ գամ մոտդ։ Պետրոսյան ինձ մամայից լավ հասկանում։ Ինչ լավա չէ՞, որ մեր կողքին Պետրոսյան կա, որ չի քննադատում, մենակ լսում ու օգնում է։ Ճիշտ է։ Դե, վերցրու։ Ալո։ Միլեն ամեն ինչ նորմալ է։ Հա։ Հա։ Գամ հետևիցդ։ Լավ, դե եկա։ Նասես, որ գալիս է։ Շատ լավ է։ Բայց դու հաստատ արդեն լավ ես էդ։ Լավ եմ, լավ։ Սա դեսոր չեմ տեսել Լևոնին, ինձ եմ կարոտել։ Մոտս նաս տպավորությունը, որ մի ամբողջ հավերժություն չեմ տեսել։ Չեմ պատկերացնում, թե ինչ կլինի, երբ որ գնանք։ Մի տխրի, հա, խնդրում եմ։ Այնքան դժվար է սա։ Ամեն անգամ, որ Լևոնին տեսնում եմ, մտածում եմ, որ էլ չեմ տեսնելու, էլ կողքից չի լինելու, սիրտս նաս է կծկվում։ Ուզում եմ մեր միասին անցկացրած ամեն վարկյանը, ամեն պահը պահել հիշողությանս մեջ։ Մին էլ մի սկսի, հայսա դու լացել ես ու նորից ես սկսեմ լացել։ Չէ, չեմ լացում։ Չեմ ուզում որ Լևոնից կարմրած աչքերով տեսնի։ Վերջացա, ապրես, ճիշտ ես։ Ալյով ջան։ Գտար Սուրոյին։ Հայ, հիմա կողքս նստած է։ Հələ հերոսը դուր դրան արան։ Սուրո Լևնա։ Չեմ ուզում պատասխանեմ մար։ Արան փոխանցի իրան, որ ինչը ուզում անի, չի կարա ինձնից փախնի։ Ու երբ որ ես իրան բռնեմ, ինքին շատ բան պիտի բացատրի։ Չէ, Սուրո։ Դու չես հասկանում ինչ ես անում։ Միլջան ներքևն է, միջի։ Մերի։ Մերի, բաս դուրը։ Գնա, չեմ ուզում քեզ տեսնել, գնա։ Մերի, բանես, բաս դուրը խոսանք, հա։ Չէ, պապ, չեմ ուզում։ Էդ դու չես ուզում, որ իմ մաման գա, էդ դու չես թողնում։ Մերի, ինչ ես խոսում, բաս դուրը ասում եմ։ Չէ, ես չեմ ուզում քեզ տեսնել, գնա։ Մերի։ Ասում եմ, ես իմ մամային եմ ուզում։ Մերի։ Ես իմ մամային եմ ուզում։ Մամ, ինչ ես անում։ Մեր շուտ դստի տաքսի վարի, հա, իմ ներվերը չի երիքում արդեն։ Մերին մտել է բաղնիկ ու դուրս չի գալիս։ Մամ, ասեցի դրա անունը իմ մոտ չտաս։
ես էլ կնիք չունեմ։ Հա, գալի հասնում ես մեր տան մոտ, ուտում էլ չես մտնում։ Սեր ջան, այս անգամ չէ էլի։ Նեղված ես լի։ Չէ, նորմալ ամեն ինչ։ Գնանք։ Գնանք։ Այ տենց, պինդ բռնիլ է, ոն ձեռքով էլ երբեք բաց չթողնես։ Երբեք բաց չեմ թողնում։ Լյով ես քո տեղը լինեմ, գիտես ինչ կանեմ։ Միլենային կփախցնեմ, տեսնեմ էլ ոնց են Ամերիկա տանելու։ Լավ ես գնաց։ Միլի եթե իմանամ տենց բանկանես, մի վարկյան չեմ մտածի։ Հգաս Միլի մետ։ Առանց մտածել։ Բայց մենք տենց բան չեն կարող անել։ Ինչի՞։ Ոչ դու ես չափահաս, ոչ ես։ Ու մերոնք ինձ կտանեն։ Կտանեն ու ես երբեք էլ քեզ չեմ տեսնի։ Միլարի պատմաների մասին չմտածենք, լավ։ Առանց էդ էլ տրամադրություն չունեմ։ Լավ։ Կասես ուր էիր, ինչ էր եղել։ Կներես, բայց չասեմ էլի։ Իմ համար շատ ցավոտ թեմա է։ Լավ։ Եթե այդպես ես ուզում, մի խոսի։ Գնանք։ Ուր։ Մի քիչ ման գանք։ Գոհար, ո՞նց եք, ի՞նչ ես անում։ Ի՞նչ պետք է անեմ, էլի մենակ նստած եմ։ Լևոնը տանը չի, չես խոսել հետը։ Կարողանում եմ, որ խոսեմ։ Հարցեր եմ տալիս, չի պատասխանում։ Ես չգիտեմ իմ երեխան ուր ա գնում, ի՞նչ ա անում։ Լիտանում թե թափում։ Լավ, Գոհար ջան, մի հուզվի։ Հեշտ ես ասում, Լիտ։ Երեխես չգիտեմ ինչ գործերի մեջ ա մտել։ Ում հետ, ինչ ա անում։ Ամբողջ հիշերտանը չի եղել ու դու ասում ես մի ուզվի։ Ուզում ես ես խոսեմ հետը։ Իմաց չունի։ Լիտ, ես հասկացա, որ Լևոնը ինչ-որ բան ա ուզում ապացուցել Ալբերտին։ Ես ամեն Ալբերտին ա ուղված, բայց դե